Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում լուրերի ժամն է, տաղավարում աշխատում է Սիրա Կոհանյանը, բարի օր։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր հեռախոսազրույց է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, շնորհավորել նրան Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում նշանակվելու արդիվ։ Արմեն Սարգսյանը Հայաստանի կառավարության հաջողություն և արդյունավետ աշխատանք է մաղթել երկրի առջև ծառացած բազմաթիվ խնդիրների լուծման գործում, ի նպաստ Հայաստանի զարգացման, ժողովրդի բարեկեցության ու պետության անվտանգության ապահովման։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հեռախոսազրույց է ունեցել նաև ազգային ժողովի նորընտիր նախագահ Ալեն Սիմոնյանի հետ։ Հանրապետության նախագահը շնորհավորել է նրան խորհրդարանի նախագահի պաշտոնում ընտրվելու արդիվ և մաղթել հաջողություններ ու արդյունավետ աշխատանք։ Նախագահն ընդգծել է խորհրդարանի որպես պետական ինստիտուտի կարևոր դերը և հույս հայտնել, որ 8-րդ գումարման ազգային ժողովն իր գործունեությամբ կնպաստի մեր երկրի առջև ծառացած մարտահրավերների ու խնդիրների լուծմանը։ Նախագահական նստավայրում Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի մասնակցությամբ այսօր տեղի է ունեցել սնանկության դատարանի դատավորներ Սերինե Խաչատրյանի, Լիանա Հարությունյանի, Նելի Հարությունյանի և Լիլիթ Սաղոյանի երդման արարողությունը։ Նախագահ Սարգսյանը շնորհավորել է նորանշանակ դատավորներին, մաղթել հաջողություններ և հույս հայտնել, որ նրանք անբասիր կկատարեն իրենց պարտականությունները։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում այսօր հետաձգվել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի գործով քննությունը։ Անբաստալյաններից Արմեն Գևորգյանը չէր ներկայացրել դատական նիստին, նրա պաշտպան Էրիկ Ալեքսանյանը միջնորդել է հետաձգել նիստը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ իր պաշտպանյալը ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր և այժմ մասնակցում է խորհրդարանի աշխատանքներին։ Հաշվի առնելով, որ դատական նիստը չի կարող շարունակվել առանց դատավարության մասնակիցներից որևէ մեկի, դատարանը հետաձգել է գործի քննությունը մինչև օգոստոսի 10-ը ժամը 13-ը։ Հիշեցնենք, Ռոբերտ Քոչարյանն ու Արմեն Գևորգյանը մեղադրվում են առանձնապես խոշոր չափերի կաշառք ստանալու մեջ։ Ավարտվել է պետական եկամուտների կոմիտեի և համաշխարհային բանկի համատեղ նախաձեռնությամբ իրականացված աջակցություն հարկային վարչարարության և քաղաքականության առաջնորդման ծրագիրը, որը ֆինանսավորում էր Միացյալ Թագավորության կառավարության լավ կառավարման հիմնադրամի կողմից։ Ծրագրի մասին է պատմում առաջարկվող տեսանյութը։ Պետական եկամուտների կոմիտեն և համաշխարհային բանկն ամփոփում են համատեղ նախաձեռնությամբ իրականացված աջակցություն հարկային վարչարարության և քաղաքականության առաջնորդմանը ծրագիրը, որը ֆինանսավորվել է Միացյալ Թագավորության կառավարության լավ կառավարման հիմնադրամի կողմից։ Արդյունքների ամփոփման ժամանակ ներկայացվել են ծրագրի առանցքային քայլերը, որոնցից են խոշոր հարկ վճարողների ռիսկերի կառավարման գործընթացի քարտեզագրումը, հարկային ստուգումների կատարելագործման ուղղված աշխատանքները, ստուգումներին մասնակցող աշխատակիցների համար կազմակերպված նաև տրանսֆերային գնագոյացման վերաբերյալ ընթացները։ Այս ծրագիրը կարելի է գնահատել հաջողված, շատ հաջողված այն առումով, որ ավելի բարձրացվեց հարկ վճարողներին մատուցվող ծառայությունների որակը։ Իհարկե, մենք պետական եկամուտների կոմիտեն իր կարողությունները ավելի հզորացրեց և ուժեղացրեց։ Ես շնորհակալություն եմ հայտնում մեր գործընկերներին, կարծում եմ առաջիկայում կլինեն ևս ծրագրեր համատեղ իրականացվելիք, և հայտնում եմ պետական եկամուտների կոմիտեի պատրաստականությունը այդ ծրագրի աշխատանքներում ներգրավելու իր ողջ կարողություններով։ Այս ծրագրերով մենք խորհրդատվական աջակցություն ենք տրամադրել պետական եկամուտների կոմիտեին հարկ վճարողներին մատուցող ծառայությունները և եկամուտների հավաքագրում բարելավելու համար։ Նպատակն էր Հայաստանում ձևավորել ավելի արդյունավետ և թափանցիկ հարկային ու մաքսային ծառայություններ։ Ծրագիրն իրագործելիս կարևորվել է հարկ վճարողների իրազեկման մեխանիզմների կատարելագործումը, որի նպատակով մշակվել են հարկային ուղեցույցներ զբոսաշրջության, առևտրի և արտադրության ոլորտների համար։ Բացի այդ, ՊԵԿ-ի կայքում առանձին բաժին է հատկացվել հաճախ տրվող հարցերի վերաբերյալ իրազեկումներին։ Ծրագիրն ավարտվեց ժամկետից շուտ, չնայած զգալի մարտահրավերներին, պայմանավորված կորոնավիրուսի համավարակով։ Կարծում եմ, ծրագրի արդյունքում պետական եկամուտների կոմիտեն կարողանա էլ ավելի բարելավել հարկերի հավաքագրումները։ Միևնույն ժամանակ կրճատելով այդ ուղությամբ կատարվող ծախսերն ու ջանքերը։
Կոմիտեի մասնագետների հետ սերտ գործակցությամբ մշակվել են ստուգումների ուղեցույցներ, որոնք տրամադրվել են Պեկին։ Իրականացվեցին 17 տարբեր ուղություններով աջակցություններ։ Մեր աշխատանքներում նաև փորձեցինք ներգրավել հարկվճարողների տարբեր խմբերի, ինչպես փոքր և միջին, այնպես էլ խոշոր ընկերություններից, աուդիտորական ընկերություններից, և արդյունքում կարծում եմ, որ ստացվեց շատ հաջող համագործակցություն Պեկի ամենօրյա աջակցությամբ և համաշխարհային բանկի թիմի լավ աշխատանքով։ Շատ լավ է, օգտակար է, երկու կողմն է պատրաստական են ամեն ինչ անել, մինչև վերջին է կետը, որպիսի ինքը օգտակար լինել նաև հարկվճարողների համար, նաև հարկային մարմնի համար։ Ծրագրի շրջանակում մշակվել է նաև մաքսային վարչարարությունը եվրոպական չափանիշներին համապատասխանեցնելու համար անհրաժեշտ գործողությունների շարք, ինչը կխթանի առևտրի դյուրացման գործընթացը։ Կարևորվել է հարկվճարողների կողմից նաև հարկվճարելու միջոցով լավ հեղինակություն ձեռք բերել։ Հայաստանի հարկային և մաքսային համակարգերը միջազգային չափանիշներին համապատասխանեցնելու ջանքերը ճիշտ հունով ուղղորդելու նպատակով հարկվճարողների շրջանում իրականացվել է հարցում։ Արդյունքները վերհանել են հարկերը վճարելու հիմնական շարժառիթները, նաև հարկային և մաքսային բարեփոխումների վերաբերյալ հարկվճարողների ընկալումները։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում կայացել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի հանդիպումը Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կապրիկինի հետ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանության պաշտպանության հարցերով կցորդի ռազմադիվանագիտական առաքելության ավարտի և նոր կցորդի նշանակման կապակցությամբ։ Հանդիպման ընթացքում քննարկվել է երկկողմ ռազմական և ռազմաքաղաքական համագործակցության լայն շրջանակ, այդ թվում նաև երկուստեք հետաքրքրություն ներկայացնող ընթացիկ հարցեր, կարծիքներ են փոխանակվել տարածաշրջանային անվտանգության խնդիրների շուրջ։ Կողմերը բարձր են գնահատել հայ-ռուսական դաշնակցային փոխգործակցության և քաղաքական երկխոսության ընթացքը, ինչպես նաև արդյունավետ համագործակցությունը պաշտպանական ոլորտում։ Հետպատերազմյան սթրեսը հաղթահարելու առողջական լուրջ խնդիրներից խուսափելու համար արդեն 850 մարդ պետական աջակցության ծրագրով դիմել է հոգեբանի։ 8 կազմակերպության մասնագետները 2 ամիս Հայաստանի մարզերում ու Արցախում լսում են պատերազմում զոհված, երևարված անձանց հարազատներին, վիրավորված ինձարայողներին։ Նախնական հաշվարկով ծրագրի շահառուների թիվը 10,000 է։ Հոգեբանները պատրաստ են օգնել բոլորին տարբեր ձևաչափերով դեմ առ դեմ հանդիպումից մինչև առցանց և հեռախոսային զրույց։ Ոչինչ չեմ տեսել, ոչինչ չգիտեմ։ 44-օրյա պատերազմում Հադրութում կռված կամավորը տեսախցիկի առջև ու հարազատներին ոչինչ չի պատմում։ Իր հետ կատարված իմ մտքում եղածի մասին վերջին 2 ամսվա ընթացքում է սկսել խոսել միայն հոգեբանի հետ։ Կարողանում ինչ-որ մեկի հետ խոսել մի թեմայի շուրջ, որ անգամ չէ խոսի, ես եղբորս, քրոջս, ծնոջս հետ։ Հոգեբանական աջակցությունն անվճար է պետական պատվերով։ Շահառուներն են պատերազմում զոհվածների, անհետ կորածների, ռազմագերիների ընտանիքների անդամները, ռազմական գործողություններին մասնակցածները, տեղահանվածները։ Կան այնպիսի դեպքեր, որտեղ որ առանց հոգեբանական աջակցության մարդը ի վիճակի չի լինի մենակով խնդիրը հաղթահարել։ Եվ այս դեպքերում հենց կարևորում ենք, որ ընտանիքի անդամները բոլորով նկատում են կողքից, եթե նույնիսկ մարդը ինքը չի նկատում, որ ունի այդ խնդիրը և խորացել է այդ խնդիրը, հուշեն և ուղորդեն դեպի մեզ։ Քնի խանգարում էներգիայի ու աշխատելու ցանկության պակաս, հետաքրքրությունների մարում, դյուրագրգիռ վիճակ ու անընդհատ վատ տրամադրություն։ Սրանք հոգեբանական խնդրի ախտանշաններից են։ Մասնագետի պետք է դիմել նաև, երբ պատերազմին առնչված անձը ինքնամեկուսանում է կամ ճիշտ հակառակը, միշտ ուզում է լինել ուշադրության կենտրոնում։ Եթե սթրեսի հետևանքները չհաղթահարել, խնդիրը կարող է դառնալ մարմնական։ Այսինքն հոգեկան ապրումները կամաց բերում են մեզ մարմնական հիվանդությունների։ Շահառուների ցանկը հոգեբանների խումբը պետական գերատեսչություններից են ստանում։ Մարդկանց ընդունում են իրենց կենտրոններում, կազմակերպում են տունայցեր, հեռաբար հանդիպումներ անհրաժեշտության դեպքում, հեռավոր գյուղերի բնակիչներին էլ այցելում են շրջիկ խմբերը։ Սկզբում ավելի քիչ էր դիմելիությունը, գնալով այն արդեն ոնց որ թափ է հավաքում, այսինքն մարդիկ ավելի ու ավելի արդեն իրար խորհուրդ տալով, որ օգնեց, դիմեք և այլն, նույնիսկ երբեմն լինում է, որ քաղաքացիները իրենք են դիմում և հետո մենք լրացնում ենք մեր ունեցած ցուցակները։ Ծրագրի մեկնարկից հետո մոտ 2 ամսվա ընթացքում մասնագետներն արդեն 3000 շահառուի հետ կապ են հաստատել հրավիրել հանդիպման։ Հոգեբանական աջակցությունից օգտվել է մոտ 850 մարդ, ընդհանուր առմամբ եղել է 2000-ից ավելի այց։ Հոգեբանական աջակցությունը
հոգեբանական կողմից բարի ձեզ։ Մասնագետներն աջակցել կարող են նաև հեռախոսով 060 834 777։ Սա է թեժ գծի հեռախոսահամարը։ Վերապատրաստված օպերատորները հասանելի են ամեն օր ժամը 8-ից մինչև կեսգիշեր։ Արմեն Օհանյան, անմահ հրամանատարը, փոխգնդապետի ծննդյան օրը զորամասը ներկայացրել է հերոսի մարտական փառահեղ ուղին։ Արմեն Օհանյանն է հայկական բանակի փոխգնդապետը, Տավուշի սահմանապահ անմահ հրամանատարը։ Ուշադրությունը բարի ձեռնություն քեզ։ Կադրերը Զինուժի արխիվից են փոխգնդապետ Օհանյանին հիշում եւ հերոսացնում են արդեն հետմահու նրա շիրիմի շուրջ սպայի տարեդարձի օրը։ Արմեն Օհանյանը զոհվեց 44-օրյա պատերազմի ուղիղ կեսին, Արցախը պաշտպանելիս, Քաշաթաղի մարտերը ղեկավարելիս, այգի հովիտը պահելիս։ Պատերազմի ամենաթեժ օրերին ու ամենաթեժ ճակատում, երբ մարտն անխուսափելի էր, հակառակորդը փորձում էր շրջափակման մեջ առնել Օհանյանի անձնակազմին, փոխգնդապետը բոլորին նահանջի հրաման է տալիս, ինքը մնում տեղում, հյուրայինների կյանքն իր մարմնով փրկելու։ Ու հենց ամենաթեժ պահին Օհանյանը քաշում է նռնակի օղակն ու պայթեցնում իրեն ու հակառակորդի խմբին։ Այս պատմությունն արդեն բոլորը գիտեն, ներկաները, հերոսին նվիրված ցերեկույթի մասնակիցները։ Ինչ կան ճանաչել եմ այդ մարդուն, ամեն օր, ամեն ճանաչած օր, չգիտեմ, միշտ ես իրանից լուրջ իմ կյանքի համար բան եմ սովորել, որպես ընկեր, որպես մեծ ընկեր, աբրանց կյանք ունեցած մարդ, հետո որպես զինվորական լավ հրամանատար, հմուտ հրամանատար։ Գնդապետի զինվորներն են բեմադրության հեղինակն ու կատարողը, պատմում են հրամանատարի հետ անցկացրած օրերի ու ստացած դասերի մասին։ Զինվորականի բացառիկ տեսակ, ով թե իր ախիզախությամբ, թե իր հմտությամբ, թե վարպետությամբ ծնված էր հենց զինվորական լինելու համար, ու այդ նման կերպ էլ ինքը իրեն պահեց մարտի դաշտում, նման կերպ էլ անմահացավ ու մինչև վերջի վարկյանը, մինչև արյան վերջին կաթիլը մարտ մղեց։ Արմեն Օհանյանի մտերիմ զինակիցները հիշում են, գնդի հրամանատարի տեղակալը աշխատասենյակում մնալ չէր սիրում, մշտապես առաջնագծում էր, կահավորում էր դիրքը, գոտը պնդում դիրքապահներին։ Չեմ կարա հիշեմ տենց մի օր, որ Արմենը մարտական դիրքերում եղած չլինի, սկսած աջից մինչև ձախ բոլոր մարտական դիրքերում աշխատում էր ամեն օր լինել, սկսած շինարարական աշխատանքներից, ինժեներական աշխատանքներից, անձնակազմի զգոնության կազմակերպման, կարգապահության բարձրացման, բոլոր տեսակի ուղություններով աշխատանքներ իրականացնում, նպատակը մեկն էր՝ ունենանք ամուր պաշտպանված մարտական դիրքեր։ Հայրենիքի ու սահմանի անվտանգության մասին բոլորի հետ էր խոսում, սպաների, զինվորների, պայմանագրահինների։ Ուշադիր էր բոլորի հանդեպ ու հատկապես պատասխանատու առաքելությունն իրականացնելիս, ուղուցես սա էր պատճառը, որ տանը գրեթե չէր լինում։ Միշտ աշխատանքի էր, հիմնականում մեզ այդքան էր ժամանակ չէր կարողանում հատկացնել, բայց այս ժամանակը միշտ մեր հետ էր, փորձում էր ուշադիր լինել, միշտ մասնակցում էր մեր միջոցառումներին և ուղղակի միշտ մեր հետ էր։ Այդուհանդերձ ամենակարևոր դասն ու խրատը փոխգնդապետ Օհանյանն իր որդուն հասցրեց փոխանցել, սիրետ ընտանիքն ու այն հողը, որի վրա ամուր կանգնում ես։ Ամեն ինչ անելուց առաջ հիշենք, որ սահման ունենք զինվոր, ունենք սահմանում կայնած, մտածենք մեր զինվորների մասին, միշտ հայրենասեր մնանք սաղս։ Արմեն Օհանյանի 50-ամյակը նշում են հպարտությամբ նրա ներկայությունը զգալով, սակայն առանց նրա։ Ընդ որում ամենաթանկուշերն ամենամոտ ընկերն է խնամքով պահում ու փոխանցում։ Զորամասում պատասխանատվության օրերին մենք միասին ենք միշտ եղել, այդենց որ չեղել, որ մենք իրար հետ չլինենք։ Ու երեկոյան ժամերին սովորություն էր առաջացել մեր մոտ, որ երբ որ զորքին տալիս էինք դատար հրահանգը, համոզվելով, որ ամեն ինչ նորմալ է, մենք նստում ենք ոնց որ երկու եղբայր մի կտոր հաց կիսելու։ Ու ծառայությամբ երբ երբեմն ելնում էր հենց որ ուշանում էի, ստուգում էր ելնում, բաներ ելնում, ուշանում էի։ Ու որ ուշանում էի, ասում էր, ուռուս հիշի, մենակ մարդու համար հացը կուլ չի գնալու։ Դու ոնց ես ուշանում, ասում էր, դե պարոն Օհանյան, էսի առաջ գծեզ ինգնոր, ասում էր, էնելա պետք, էնելա պետք։
Menac inca haș cerutul. Hați menac cerutul. Gone mecă hede pe din ester hațutelu. Izgă de iesel cel. Nu mi zimvori tegus. Canci mă sper nesti. Eslav pata rachisi. Ker. Miasin în țara el gretem mecuches tasna miac. Miasin în herta pahel. Miasin în amenat țanări de avicea căris dursechel. Rusian naisor îl șarna cum e țara uciuna. Mec care vor uverța. Oanele gorță șarna chelă. Vor esor, iesete mi bane manum. Uzumem, em bolor, գործառույթները, որ մենք իրար հետ արել ենք, նույն ձևի շարունակեմ, հիշելով իրա խոսքերը, հիշելով իրա այն մեջբերումները եւ իրա նվիրվածությունը։ Այն նվիրվածությունը, որ ինքն է ծառայել բանակին, հայրենիքին ու երկրին, նույն նվիրվածությունով այսօր մենք ենք ծառայում, փորձելով միտեղ թեգուզեր նամալ իրան։ Փոք գնդապետին այս դահլիճում երգեր նվիրեցին, հեղինակային կատարումներ։ Եվ կարմիր թելի նման բոլորի տողերում Օհանյանի բացառիկ սխրանքն է հանուն հայրենիքի ու հանուն սերունդների։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Երևանի քաղաքապետարանն այս տարվա ծրագրով կկառուցի 4.8 կիլոմետր նոր կոյուղագիծ։ Համայնքային բյուջեից այս նպատակին հատկացվել է 343 միլիոն դրամ։ Աշխատանքների այս տարվա ծավալները մոտ 3.5 անգամ գերազանցում են նախորդ տարվանը։ Ծրագրում ներառված են Շենգավիթ, Մալաթիա Սեբաստիա, Արաբկիր, Կենտրոն և Դավիթաշեն վարչական շրջանների ամենախնդրահարույց հարցերը։
Coronavirusul հիվանդության կանխարգելման գործընթացում առանցքային դեր ունի պատվաստումը Հայաստանի Հանրապետությունը ներկրվել կորոնավիրուսային հիվանդության դեմ AstraZeneca Vac Sizilia պատվաստանյութի հերթական խմբականակը 50400 տեղաչափ։ Պատվաստանյութը ձեռք է բերվել COVAX Facility նախաձեռնության շրջանակում, այն նախատեսված է 18 տարեկան եւ բարձր տարիքի անձանց շրջանում COVID-19-ի դեմ պատվաստումներ իրականացնելու համար։ 3 Հայաստանում կատարվել է 7398 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 237 նոր դեպք։ Ունենք 156 առողջացած, մահվան դեպք չի արձանագրվել։ Կորոնավիրուսային հիվանդության այս պահին փաստացի բուժում է ստանում 4681 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1.357.957 թեստավորում։ Շարունակում ենք թողարկումը, իսկ այժմ միջազգային անցուդարձից Եվրամիությունը 3 հրշեջ օթանավ է ուղարկել Թուրքիա հրդեհաշիջման աշխատանքներին աջակցելու նպատակով։ Աղետի դեմ պայքարում օգնություն են ցուցաբերում նաև Ռուսաստանը, Ուկրաինան ու Ադրբեջանը։ Այս երկրում բռնկված անտառային հրդերները արդեն խլել են 8 մարդու կյանք։ Թուրքիայում հրդերները սկսվել են չորեքշաբթի և շարունակվում են առ այսօր։ Կրակն այժմ սպառնում է Անտալիա, Բոդրում, Մարմարիս քաղաքներին, որտեղից տարհանվել են հարյուրավոր զբոսաշրջիկներ ու բնակիչներ։ Ճանապարհների արգելափակման պատճառով նավով տարհանվել է ավելի քան 1100 մարդ։ Բերլինում կորոնավիրուսի համավարակով պայմանավորված ամանապահակումների խստացման դեմ բողոքի ցույցեր են կազմակերպվել, որի ժամանակ տուժել է 60 ոստիկան։ Ավելի վաղ Գերմանիայի մայրաքաղաքում իրավապահ մարմիններն արգելել էին մի քանի բողոքի ակցիաների անցկացումը, որոնք ամանապահակումների հակառակորդները նախատեսել էին անցկացնել օգոստոսի 1-ին։ Ակնկալվում է, որ ամենամեծ ցույցին մասնակցելու է ավելի քան 20000 մարդ։ Չնայած արգելքին, մարդիկ հավաքվել են առանձին խմբերով, ընդ որում ցուցարարները փորձել են անցնել ոստիկանների տեղադրած արգելապատնեշը, սակայն ոստիկանները ուժով կանգնեցրել են ակտիվիստներին։ Հայաստանի հունահռոմեական ոչի ըմբշամարտի հավաքականի անդամ Կարեն Ասլանյանին օլիմպիական խաղերում չհաջողվեց հաղթահարել քառորդ եզրափակչի արգելքը։ 67 կիլոգրամ քաշային կարգում Ասլանյանը մեկնարկում հաղթեց Հունգարիան ներկայացնող Բալինտ Կորպասին։ Երկրորդ գոտեմարտում հայ ըմբշի մրցակիցը Եգիպտոսից Մուհամադ Էսլայդիներ, որի հետ պայքարում Ասլանյանը պարտվեց 7-7 հաշվով։ Առաջին մրցափուլում Մուհամադ Էսլայդը հաղթեց 7-2 հաշվով։ Երկրորդ մրցափուլում Կարեն Ասլանյանը հաղթեց 5-0 հաշվով։ Հայաստանի ներկայացուցիչը զգուշացում ուներ, Ասլանյանը կարող է շարունակել պայքարը, եթե Էսլայեդին դուրս գա եզրափակիչ։ Հայաստանի առաջատար երաշխիքորդ Լևոն Աղասյանն ավարտեց պայքարը Տոկիո 2020-ում 32-րդ ամառային օլիմպիական խաղերի ատլետիկայի մրցաշարում Հայաստանի միակ ներկայացուցիչը չկարողացավ հաղթահարել երաշխիքի նախնական փուլի արգելքը։ Կապանցի երաշխիքորդը հանդես եկավ B խմբում և գրանցեց 16.42 մետր հարցյունք։ Այս խմբում Աղասյանը 16 մասնակիցների մեջ 11-րդ տեղը զբաղեցրեց։ Օլիմպիական խաղերի եզրափակչի նորմատիվը 17.5 մետր արդյունքներ։ Բռնցքամարտի Հովանես Բաչկովը դուրս է եկել Տոկիոյում ընթացող 32-րդ ամառային օլիմպիական խաղերի կիսաեզրափակիչ, այդպիսով ապահովելով առնվազն բրոնզե մեդալ։ Քառորդ եզրափակչում Եվրոպայի կրկնակի չեմպիոնը հաղթել է Էլնուր Աբդուրայիմովին 5-0 հաշվով։ Եզրափակչի ուղեգրի համար հայ բռնցքամարտիկը պայքարելու է ամերիկացի Կեշոն Դևիսի հետ։ Մենամարտը կայանալու է օգոստոսի 6-ին։ Տոկիոյի օլիմպիական խաղերում հունահռոմեական ոչի ըմբիշ մինչև 97 կիլոգրամ քաշային Արթուր Ալեքսանյանը, ով երկրորդ անգամ անընդ մեջ դուրս է եկել օլիմպիական խաղերի եզրափակիչ, գոտեմարտեց Ռուսաստանի ներկայացուցիչ Մուսա Էլվոյի հետ։ Մեր մարզիկը զիջեց 1-5 հաշվով առաջին մրցափուլում, ռուս ըմբիշը հաղթեց 5-0 հաշվով, իսկ երկրորդ հատվածում Արթուրը կարողացավ 1 միավոր հետ բերել։ Սակայն ավելին անել մեր մարզիկին չհաջողվեց, հիշեցնենք, որ Արթուրը նախորդ գոտեմարտում ձախ ոտքի մկանային վնասվածքեր ստացել։ Այսպիսով Ռիոյի օլիմպիական խաղերի աշխարհի եռակի և Եվրոպայի հնգակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը արծաթե մեդալ նվաճեց Տոկիոյում ընթացող 32-րդ ամառային օլիմպիական խաղերում։ Եվ կանխատեսված եղանակի մասին Հայ հիդրոմետ ծառայությունից տեղեկացնում են, որ օգոստոսի 3-ից 6-ը հանրապետության տարածքում կդիտվի առանձտեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը նշված ժամանակահատվածում կբարձրանա 3-ից 4 նիշով։
Ամփոփիչ թվարկման համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս հաջողություն։